Ահաբեկչական գործողությունները շարունակվում են նաև տեղեկատվական դաշտում Արցախի դատախազություն։ Ահաբեկչական գործողությունները շարունակվում են նաև տեղեկատվական դաշտում, այս մասին հայտարարություն է տարածել Արցախի դատախազությունը։ Հայտարությունում ասվում է, ինչպես հաղորդվել էր ավելի վաղ ծույն թվականի սեպտեմբերի 25-ին ԱՀ ազգայինավանդակության ցարայության կոգմից հարուցվել էր քրյական գործ, պետական դավաճանության ենթադրյալ դեպքի արթիվ։ Հանցանքի կատարման մեջ անմիջականորեն ցակած կասկած կասկածանքի հիման վրա ձերբակալվել էր ԱՀ քաղաքացի Մ. Ան։ Քրյական գործի հարուցման փուլուն եւ դրանից հետո ձերբերված տվյալների հիման վրա վերջնաց կասկածվել էր Ադրբեջանի հաթուկ ցարայություններին կամ նրանց ներկայացուցիչներին Ադրբեջանցիների կոգմից Ս ներդերեվացող տեսանյութեր դրամադրելու մեջ Քրյական գործով տարված նախաքաննությամբ ձերբերված ապացույցներով հաստատվել է, որ ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից կառավարվող սոցիալական ցանցերում ակտիվ միշակ օգտատեր էր, տարբեր հետաքրքրություններ եւ նախասիրություններ ունեցող անձանց համար գրավիչ Facebook-յան էջ ձևավորելուց հետո ինտիմ շփումների ակնկալիք ձևավորելու Սիրիային կապ հաստատելու կամ Շահավետ բիզնես առաջարկով հրաապուրելու եղանակով ծերտ կապ են ստեղծել Արցախյան՝ տարբեր օգտատերերի հետ եւ մոլորեցնելու եղանակով ձևավորված վստահության շրջանակերوں խնդրել եւ ստացել հասարակական տարբեր վայրեր պատկերող տեսանյութեր եւ լուսանկարներ դրանք իբրև գովազդային կամ Արցախի հանրապետության օկտին օկտագորցելու կեղծ խոստումներով հետագայում այդ տեսանյութերը մոնտաժելու եւ քարոշական խոսք ավելացնելու եղանակով վերենացվել արցախցիներին ահաբեկելու վախի մտնոլորտ ստեղծելու եւ տեղեկատվական գրոհ իրականացնելու համար գործիքի եւ տարածվել լայն լսրանի համար հասանելի սոցիալական ցանցերով եւ լրատվամիջոցներով նկատի ունենալով որ ահ հողակացի մայ գործողությունները մոլորության հետևանք են եւ վերջնից մոտ բացակայում է հանցավոր դ Ոմից ու ուն թվականի հոկտեմբերի 13-ին որոշում երկայացվել նրա արարկում հանցակազմի բացակայության հիմքով քրյական հետապնդումը դադարեցնելու մասին։ ԱՀ-ի դատխացությունը մեկ անգամ եւս կոչիանում Ձերծմնալ սոցիալական ցանցերում կասկածելի օկտատերերի հետ շփումներից նման իրավիճակներում հայտնվելու դեպքում անհապաղ տեղեկացնել ԱՀ-ը ազգանավտանգության ծառայությանը բացառել նման օկտատերերին ովորևէ տեսակի տեղեկատվության փոխանցումը անկախ ներկայացված շարժարիտներից եւ նպատակներից աննշեշտ է դիտակցել որ նման ցանցացած նույնիսկ անզգույշ արարք կարող է վնաս հասցնել Արցախի հանրապետության ներքին եւ արտաքին անվտանգությանը Դուք պարտվեցիք երկրի լեգիտիմ ընտրված վարչապետի ճանապարհը փակող խուժանին։ Իսկ հարց տալիս եք թե Մերիտոմոյանի դիպուգ գրառումը։ Մերիտոմոյանը իր Facebook-յան էջում գրում է. «Հերթական ապտակը գրելով այսօր արձանագրվեց այն փաստը, որ մենք չենք կեղծում ընտրությունները»։ Բարոնայք դուք ձեզ չեք արդարացնի արդյոք կարող եք բացատրել մեր ժողովրդին թե ինչ կատարվեց յունիկում ինչպես պատահեց որ դուք բարտվեցիք Բերթում նստած հանցագործին դուք բարտվեցիք երկրի լեգիտիմ ընտրված վարչապետի ճանապարհ փակող խոժանին դուք բարտվեցիք ամենակարևոր ընտրատեղամասում իսկ հարց տալիս եք թե ինչպես այդպես ստացվեց իհարկե տեղյակ չեք իսկ առուշի գիրը 6 օր առաջ քաչ տեղյակ էր Իդավ վերջերս այդ մասին մտածեցի երբ լսեցի Ալեն Սիմոնյանի տված հարցազրույցը ռուսական ERBK ալիքին։ Երբ նա ասաց՝ «Մեր ղեկավարը շատ դիտակից է եւ վստահում է վարչապետին, մենք չենք ստում»։ Իսկ այն հարցին թե ինչու է ղեկավարը պատերազմից հետո ընդունեց վարչապետին, Ալեն Սիմոնյանը պատասխանեց, որ զարմացած են, երբ մտնում են գյուղեր, համայնքներ եւ ոչինչ ցածատել պէք չէ, ղեկավարը դիտեր եւ քաղաքագետի Մակարդակով ցածատրումը ամեն ինչ։ Իհարկե, կզարմանակ հարգելի Ալեն Սիմոնյան, չէ՞ որ կրթական գ հատ ունեմ in facebook-յան ընկերներին եւ բլոգերներին, ինչ շատ հարազատ դարձած ակտիվ օգտատերերին, թե ինչ աշխատանք եւ ջանք թափեցինք որպեսի բոլոր անհասկանալի հարցերի պատասխանը գտնենք եւ մանրամասն բացատրենք իրավաբանների հոդվածները կարդալով, քաղաքական արդարվելուцоղ մարդկանց նյութային եւ գրառումները դարձելով օր ու գիշեր աշխատեցինք որպեսի ճիշտ զգավորթը հանկարծ չհիաստափվի, որպեսի հանկարծ այդ քդ վշտից չկուրանա եւ վարչապետի թիկունքը չհැලեկի, հատ հատ հիաստափված մարդկանց հետ զրուցեցինք եւ գրվեցինք։ Եթե ստում եմ լես որոնք լೇಖելով իրենց ապրելա վայրը ապահովваць կյանքը ողնելով աշխատանքը արտերկրից եկան Հայաստան քնելով աթորներին ուտալով ընդհանրը հաց եւ պանիր օրերով կարող զարշավ ներկազմակերպեցին եւ ընտրատեղամասերում արթարան դրություններ ապահովեցին դուք հախտեցիք անգամ այն համայնքներում որտեղ շահ չունեք որտեղ ներքին տականքի թաղնու տարածքներ այսինքն Սյունիկում եւ Վայլեն իսկ այսօր ինչ պատահեց ասեմ թե ինչ իմ ընկերները այփեսել չկարողացան իրենց երկրում աշխատանք գտնել ես արդեն մեկ անգամ անդրադարձել ե այ թեմային շատ մեծ ափսոս անտեսվեցին ցավոկ ամիսներով գույություն պաշտmanեցին եւ սпасեցին բայց այդպես էլ նրանք չգտան իրենց տեղը հայերենիքում իդեպ նրանք պաշտոնի ակնկալիք չունեին դավադիրներն ու սաբոտաժնիկները վխտում էին ոչ այսօր պետական համակարգում իսկ 10-20 ազդի մարտկանց համար աշխատանք չգտնվեց ունեմ ընկերներ աստորով կարող եմ ներկայացնել վստահեմ սյունիկումել են նմանները յեղել հարգելի քարավարություն դուք անտեսելով ձեզ նվիրված մարտկանց անտեսեցիք այս ընտրությունները դրա համար սյունիկում հաղթանակ տարած այսօր պարտվեցիք գնահատեք ամեն մի մարդուն որը նեղཔ་ին է ձեր կողքը կանգնում շախմատ խաղալուց ին շատ գեղեցիկ խաղեր կարող է տալ прям красавич ջերիբեից բայց առանց պեշկաների միշտ էլ կունենակ բարդություն մենք ձեզ հարգում ենք բայց ոչինչ միակողմանի երկար կյանք չունի այս անդրությունները վկայ երբեք ոչ մի գործ չի դեմ չեմ գրել կապ չեմ հաստատել իսկ մեր ընկերների հետ ամեն օր շփվել ենք ամեն հարցին պատասխանել իսկ անդրություններից հետո ցավոք Իսկ ինչի չասնում են ինտերակաշարքներ բաժանելուն այդ մասին հարկավոր է ժամանակին հոգտանել եւ հետեւել գախնալەسել եւ ձերփակալել Իսկ երեկվա կատարված է դիցաղելի եր դատախազը մտածում էր հես հանդրակաշարքի ցուցակը թեวิตակ առուշիկի հայրը կգարնդրատեղամաս ստեղքասեի դեբիլ են արաբեց հեջ դեբիլել չեն կառավարությունը խայտարականելու պրոֆի են ու դեր աշխատում են Նիկոլ Փաշինյանին մեծամիտներ պետք չեն այլ աշխատող նվիրալներ ինչպես որ նա է Մերիտոմոյան ընդհանրը երեք օրում վեց սուտ արթուր Դանիելյանի Facebook-յան օգտատեր Արթուր Դանիելյանը վերջին 3 օրվա ընթացքում կատարել է 1 տասնյակից ավել ապատեղեկատվություն ողรնակող գրառում Արցախի շփման գծում եղած իրավիճակի վերաբերյալ։ Առաջին՝ կա 2 զոհ, երկրորդ՝ շփման գծի ողջ երկայնքով մարտերան ընդհանում Արցախի պաշտպանության բանակը հոկտեմբերի 14-ին գրանցված միջադեպի առնչությամբ հայտնել է, որ ադրբեջանական կողմը գրակե բացել մարտական հենակետի ուղությամբ Իջի արդյունքում վիրավորվել է 6 զինծառայող, իսկ ՊԲ հասարակայնության հետ կապերի պատասխանատու Սուրեն Սարոմյանը հայտնել է, որ հայկական կողմը զոհեր չունի, Մի Պարմենթաթոյանը հայտնել է, որ Արցախի հարավ մի քանի այլ քաղաքացիական բնակավայրի ուղությամբ ևս գրակոչներ են արցակվել, ցանկայն մարտական գործողությունների առավել եւ շփման դի երկայնքով ընթացող մարտերի Լիանը հ հրաپارակել է կեղտտեղեկատվություն երկու զոհի եւ շփման գծի ողջ երկայնքով ընթացող մարտերի վերաբերյալ։ Երորդ, այսօր նոր Շենի մոտ պատերազմում պահածը թուրքերը գրավեցին։ Сиտումենք Արթուր Դանիելյանի գրառումը, պաշտոնական աղբյուրները նորից ստում են Արավոտյանի միջադեպի արդյունքում կամ 1 վիրավոր։ Ավելին այդ դի귿 պիտի հերթափող գար, բայց չի կարողանում մտնել, քանի որ թուրքերը գնդակոծում են ցանկացած մոտեցող մեքենա։ Դի귿ու մնացած տղերքը հիմա ոչ սնուն դունան, ոչ էլ ջուր։ Ռուս խաղաղապահներին դեռ Արավոտյան են տեղեկացրել, ոնց չկային, տենցել չկան։ Հարգելի Արման Թաթոյան չեք կարծում, որ սրանով զբաղվելը պետք է իրենց կեղծիկները տարածելու փոխարեն։ Արցախի ՊԲ-ն նոր շենի մոտ տեղակայված ենակետում տեղի ունեցած դեպքի առնչությամբ հայտնել է, որ հայկական կողմը դիրքային եւ տարածքային կորուստներ ունի։ Արթուր Դանիելյանի հ հարապարակման մեջ կա կեղծ տեղեկատվություն հայկական կողմի դիրքային կորեստի մասին։ 4-րդ. Առավատյան միջադեպի արձանքում կամեկ վիրավոր։ Ցիտում ենք Արթուր Դանիելյանի գրառումը. «Առավատյան շտապօգնության մեխանային վիրավորված անձին դեռ չեն կարողացել բուժողնություն ցուցաբերել, անվիրավորը դեռ գտնվում է դիրքում»։ Սանիտարական մեխանայի ուղությամբ ադր ներջկան Արթուր Անելիանի գրառումների մեջ եղան պնդումներ թե սանիտարական մեխենայ գնդակոծման հետևանքով կամ մեկ վիրավորչի համապատասխան ուիրականությունը 5-րդ Արցախի հարավ գյուղininkից դիրքերը Էսպահին նորից գնդակոծվում են մարտակերտի դիրքը դեռ կրակահերթի տակ է ցիտում ենք Արթուր Դանիելյանի գրառումները Արցախի հարավ գյուղininkից դիրքերը Էսպահին նորից գնդակոծում են եւս մեկ ժամ հետո գրում է Մարտակերտի դիրքը, որը այսօր առաջադանից գնդակոծվում է, է դեռ քրակահերթի տակ է։ Խաղաղապահները խոստացել են վաղը փորձել mer զինվորներին ջուր եւ սնունդ հասցնել։ Արթոդանիելյանի տվյալ հարաբերակումների եւ դերատարությունների վերաբերյալ Արցախի պաշտպանության բանակը տարածել է հայտարարություն, որ այնչի համապատասխան ու իրականացան դիրքերի գնդակոծում չի արձանագրվել։ Օկտատիրոջ այս հարաբերակումները եւս ապատեղեկատվություն են։ Եվ վեցերորդ, ուրեմն ՊԲ-ի 5-րդ, ՊՇ-ի Մարտակերտի 4-րդ ՀՎ, ՀԴԿ, Օմեգա կոչեցիալը հիմա փաստացի փաշարված է։ Ձեթում են Կարթուր Դանիելյանի գրառումը 30 ժամ սպասելəm տվյալները չեն տվել այս ամբարոյականները գիտեն թե Մարսելուեն ուրաման ՊԲ 5-րդ, ՊՇ Մարտակերտի 4-րդ, ՀՎՀԴԿ, Օմեգա կոչեցյալը հիմա փաստացի պաշարված է։ Եթե թուրքերը կարենան այս հրամանատարական դիտակետը վերցնել ուրաման 114-ից 127 պոստերը սաղ իրանց հանցնում այդ պոստերը պատերազմում ոչ մի կերպ չկարեցան վերցնել օկտատիրոչ այս գրառման վերաբերյալ ևս պբն տարածել է հայտարարություն, որ պաշարված դիրքերի եւ հրամանատարական դիտակետի մասին տարածվող տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը ունեն մանիպուլյատիվ բնույթ։ Պետք է նկատել, որ աշարված դիկլինելու հանգամանքը, եթել լիներ իրականություն, ապա թեկուզ պաշտոնապես չհաստատվելու դեպքում դա անպայմանորեն կտարածվեր այլ ավելի վստահելի աղբյուրներով կամ կազմանագրվե խաղաղապահների կողմից, ինչը մինչ այժմ տեղի չունեցել Արթուր Դանիելյանի այս գրառումներում եւ դրանց մետաստազներում եւս արկայն կեղճ եւ հորինված տեղեկություններ։ Այս պիսով ամփոփելով կարող ենք իർձանալ, որ զգալի թվով հետևորդներ ունեցող Facebook-յան օգտատեր Արթուր Դանիելյանը վերջին 3 օրերի ընթացքում կատարել է ապատեղեկատվություն, առն Տվով վեծոտ գրում է Armenia News-ը